Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, մեր եթերում հարցազրույցի ժամը, ես այսօր հեռավար տեսակապի միջոցով զրուցելու եմ իրանցի փորձագետ Փույա Հոսեյնի հետ։ Բարև ձեզ, պարոն Հոսեյնի։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք այս հարցազրույցը անցկացնելու համար, ձեզ հետ զրուցելու համար եւ շնորհակալություն, որ մենք ձեզ հետ հայերենով զրուցելու հնարավորություն ունենք։ Նույնպես շնորհակալություն ես։ Պարոն Հոսեյնի, վերջին շրջանում, մեր տարածաշրջանում, գիտեք, իրավիճակը լարված է, դարձյալ պատերազմի հավանականության մասին է խոսվում, հայտնի է, որ Ադրբեջանը զորքեր է կուտակում, թե հայ-իրանական սահմանին մոտ հատվածում, Արցախի հատվածում, Սյունիքի հատվածում, ինչպես նաև խոսվում էր Գեղարքունիքի մարզում, դարձյալ այնտեղ էլ հայ-ադրբեջանական սահմանին կրկին զորքերի կուտակումների մասին եւ ակտիվացել են այս շրջանում պատերազմի մասին խոսակցությունը Ձեր կարծիքով կա արդյոք նման վտանգ հատկապես Սյունիքի մասով։ Մենք գիտենք այդտեղ Ադրբեջանը ինչ հավակնություններ ունի եւ ոչ միայն Ադրբեջանը, նաեւ Թուրքիան, Ռուսաստանը։ Ադրբեջան եւ Թուրքիան միշտ խոսել են դրա մասին, միշտ Զանգեզուրի միջանցքի մասին արտահայտել են եւ իրենց ներդրումները բացահայտ Հայաստանի տարածքային ամբողջականությունի վրա արտահայտվել են եւ դա նոր բան չի, քանի անգամ էլ փորձել են այդ վիճակը ստեղծել, որ կարողանան ինչ որ հարձակումներ իրագործեն, բայց արտաքին խաղացողների միջոցով կանխվել է եւ նորից եւս ռիսկը մեծ է եւ նման բան գնահատվում է, որ նորից ուզում են իրեն հարցակում իրականացնել եւ Սյունիքի մարզի վրա կամ այլ ռայոնների վրա եւ դա շատ իրեն զորքերի կուտակում է սահմանների մոտ եւ իրենց ամեն ինչը իրևում է, որ նման հլան ունեն իրենք։ Մենք գիտենք, որ Իրանը միշտ դատապարտել է այդ հատվածում հարձակումները, երբ Սյունիքի մասին է խոսք գնացել, վերջին շրջանի Իրանի կողմից հնչող պաշտոնական հայտարարությունները այս հարցով ինչպիսին են։ Այսօր գիտեմ, որ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահի հետ։ Ընդհանուր առմամբ վերջին պաշտոնական հայտարարությունները ինչպիսին են Իրանի կողմից այս հարցով։ Այսօր ամենաառաջին բարձր մակարդակով պաշտոնական խոսքը այդպես է եղել Իրանի կողմից, պարոն նախագահ Ռայիսի կողմից, որ Իրանը ոչ մի գեոպոլիտիկ փոփոխություն, սահմանների փոփոխություն չի ընդունելու եւ Իրանը միշտ էլ այդ կարծիքը հայտնել է, սա Իրանի հստակ քաղաքական ուղի է եւ ինքը ոչ միայն խոսքի մակարդակով է, երբ որ իրեն Ադրբեջանի կողմից եւ Թուրքիայի կողմից փորձեն հարձակում կատարեն, Իրանը համապատասխան չի թողելու եւ համապատասխան ձևով ինքը այդ վտանգը չզուգակցնելու է եւ Իրանը միշտ դրա մասին խոսել է։ Բացի Իրանի նախագահի այսօրվա հայտարարությունից, այս 2-3 օրերի կամ վերջին օրերին պաշտոնական այլ դիրքորոշում եղել է այս հարցով։ Վերջին օրերս Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հական Ֆիդանը Իրանում այս է կատարել եւ այս ժամանակ մեր արտաքին գործերի նախարար Ամիր Աբդոլլահյանը նույնպես Հական Ֆիդանին փոխանցել է Իրանի հստակ դիրքորոշումը Զանգեզուրի միջանցքի մասին եւ Հայաստանի մասին եւ ասել է, որ Իրանի համար անընդունելի է որևէ մի գեոպոլիտիկ փոփոխություն դարաշ սահմանների փոփոխություն դարաշրջանում եւ նաեւ Իրանը հակամֆիդանի այսի ժամանակ Իրանի արտաքին գործերի նախարարը նշել է որ Իրանը կողմ է դարաշրջանում խաղաղություն լինի եւ խաղաղությունի կողմ է եւ խաղաղությունի գործընթացները աջակցում է ինչ որ Իրան չի ընդունում այդ որ գեոպոլիտիկ որը մի փոփոխություն է դարաշրջանում եւ Իրանի պատմական ճանապարհներ եւ տրանզիտ ճանապարհների փակումը դա նշանակում է որ Իրանը այդպեսի խաղաղությունը աջակցելու այդպեսի խաղաղությունը ընդունելու անդերկովկասի տարածաշրջանում որ արդար լինի որը ոչ մի Հայաստանի սահմաններին փոփոխություն չի ենթարկվի եւ Իրանի մոտեցումը այդպես է եղել որ պայմանական է ընդունել այդ խաղաղություն գործընթացը այսինքն այդպես խաղաղություն մենք ընդունենք երբ որ ոչ մի փոփոխություն չի արտակվի սահմանները եւ պահպանի սահմանները Պարոն Հոսեյնի ակնհայտ է չէ որ Ադրբեջանին այս հարցում թե Ռուսաստանը եւ թե Թուրքիան ակնհայտորեն աջակցում են կոնկրետ Զանգեզուրի միջանցքի հարցով եւ դեռ հարց է թե եթե այդ ամենը սկսվի դժվար չէ միայն միջանցքով ավարտվի Ադրբեջանը միշտ էլ իր տարածքային հավակնությունները ներկայացրել է Իրանը ունի հստակ քաղաքական ուղի եւ որը մի կողմից կախված չի Իրան հստակ անվտանգությունը խնդիր ունի Հայաստանի ինչ որ տարածքային ամբողջականի հանդեպ եթե փորձեն որը մի կողմը ոտնձգություն անեն Հայաստանի տարածքային ամբողջականությունի վրա դա ուղիղ հարվածում է Իրանի անվտանգությունը Իրանի եւ Հայաստանի անվտանգությունը եւ շահերը այդ հարցով համընկնում են եւ փոխկապված են եւ Իրանը որը մի կոմի կարծիք է կամ քաղաքությունը տարածաշրջանում չի ընդունում ինքը ունի ինքնորոն քաղաքություն եւ ինքնորոն ռազմավարություն անդերկովկասում Պարոն Հոսեյնի, դուք այսօր նման գրառում եք արել ձեր Facebook-յան էջում, ես ընթերցեմ այն, Իրանը հրապարակայնորեն հայտարարել է, որ կկանխի Իրանի հետ տարածաշրջանի երկրների սահմանները փոփոխելու ցանկացած փորձ։ Սա Արաքս գետն է, որը գտնվում է Հայաստանի եւ Բաքվի Հանրապետության հետ Իրանի ընդհանուր սահմանին։ Կադրերի վերջում երևում է իրանական զինտեխնիկայի շարժը եւ կից դուք նաեւ տեսանյութ եք հրապարակել Փաստորեն Իրանը ճիշտ հասկացավ, որ հայ-իրանական սահմանին զորքեր է կուտակում։ Չի ասացված լուրեր են բդետվում իրանական լրատվամիջոցներում, որ իրանական զորք է բերվել է մարտական պատրաստությունում սահմանների մոտ եւ Իրանական ԱՏՍ-ները վերահսկում են ամբողջ սահմանները, սահմանների շարժը, փոփոխությունները եւ գուտակումները եւ նաեւ Իրանը ելի դուրեր են բդետվում որ իրանական միջոցներում որ Իրանը զգուշացրել է դիվանագիտական խողովակներով Ադրբեջանին որ եթե սադրանքներ առաջացնի Իրանը գոշտ պատասխան կտա եւ զգուշացնել Ադրբեջանի քանի օր առաջ հակամֆիդանի այսի ժամանակ պաշտոնական Իրանի դիրքորոշումը փոխանցել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը այսինքն երկու կողմերին Իրանը զգուշացրել է որ եթե նման գործողություններ եւ սադրանք պատրաստեն Իրանը համապատասխան քայլեր կանի եւ կկանխի ներգրավումը եւ ոտնձգությունը Հայաստանի հանդեպ Զորքերի կուտակումներ, իսկ պարսկական ինչ չափի զորքերի կուտակումներ, ճիշտ է որ խոսվում է մինչև 50-ից 150,000 զորքերի տեղաշարժի մասին, դարձյալ պաշտոնական հաստատում չկա, բայց խոսվում է, չէ՞։ Խոսվում է, բայց նման այդ անգամ այդքան հրապարակային չի անցած անգամներ, երբ որ զորավարժություններ էր անում, ավելի թափանցիկ էր, բայց հիմա մենք տեսնում ենք շատ սահմանափակ տեսակ նյութեր կամ նյութեր այդ մասին եւ ես խոսում եմ դրա մասին, որ այդ անգամ ավելի լուրջ է եւ ասում է Իրանը ոչ մի հրապարակային, ոչ մի տեսանյութ եւ կամ նյութ չի տարածվի, բայց Իրանը դերի վրա ասում է իրավիճակը տարածաշրջանում։ Պարոն Հոսեյնի, ես ճիշտ հասկացա, որ եթե իրավիճակը հասնում է պատերազմականին, ապա դե բնականաբար դա հրահրողը լինելու է ոչ թե Հայաստանը, այլ հակառակորդ կողմը։ Ապա Իրանը ներքաշվում է պատերազմի մեջ։ Եվ որն է այստեղ շատ են հարցնում ինչու պետք է Իրանը ներքաշվի այս պատերազմի մեջ, որն է իր շահը։ Իրանը մինչև վերջին պահը կփորձի կանխի ռազմական գործողությունները, Իրանը կողմ չի ոչ մի ռազմական գործողությունով հարցը լուծվի, այսօր էլ մեր նախագահը նշել է, որ պետք է երկու կողմը դիպլոմատական մակարդակով բոլոր հարցերը լուծվի, բայց ամեն դեպքում եթե սադրանք լինի Իրանի շահին եւ Իրանի անվտանգությունի վրա, իհարկե Իրանը ոչ կպատասխանի եւ Իրանը կարմիր գիծը եթե հայտնեն, Իրանը նույնպես կպատասխանի։ Իրանի սահմանները ոչ միայն Իրանի սահմանների մասին է խոսքը, այլ Հայաստանի դարաշվում է, որովհետև Իրանի համար Հայաստանը եթե փորձեն իրեն հարսակվեն կամ Զանգեզուրի միջանց ստանան կամ Իրան-Հայաստան սահմանները փակեն, Իրանը շրջափակման մեջ է ընկնում եւ լուրջ անվտանգությունի լուրջ խնդիրներ կունենա եւ ինքը լրիվ բլոկադայի մեջ է ընկնում եւ տարիներ եւ դարեր Իրանը դրանով վնասվելու է, դա ոչ միայն Հայաստանի համար կյանքի եւ մահի խնդիր է, այլ Իրանի համար է նույնպես կյանքի եւ մահի խնդիր է հարցը եւ ամեն ինչով դիտը փորձելու է որ թույլ չի տա նման բան կատարվի։ Ձեր կարծիքով որպես փորձագետի հավանականությունը որքանով եք մեծ համարում այժմ պատերազմի, եթե հաշվի առնենք, որ աշխարհի հզոր խաղացող երկրները անընդհատ Ադրբեջանին կոչ են անում չգնալ նման քայլի եւ անընդհատ խաղաղության կոչով են հանդես գալիս, անընդհատ միջանցքը բացելու կոչով են հանդես գալիս, եւ ԱՄՆ-ն, եւ Ֆրանսիան, եւ Բրյուսելը, Նայ Իրանը այսօր չէ։ Այո, ինչքան հնարավորություն է, մենք գիտենք իրենց ցանկանում են եւ շատ հստակ նպատակ ունեն Զանգեզուրի միջանցքը բացեն, բայց դա կապված է միջազգային հանրությունը, ինչպես ճնշումներ կգործադրի Թուրքիայի եւ Ադրբեջանի վրա, դա ճնշումի մակարդակից է կախված, եթե իրեն տեսնեն ճնշումը միայն եւ միայն խոսքի եւ հայտարարությունների մակարդակով է, կարող է իրեն փորձեն ինչ որ գործողություններ անել։ Քանի անգամ Իրանը փորձել զորավարժություններով եւ ուղիղ կանխի եւ դրա մասին խոսել է Իլհամ Ալիև եւ դրա մասին խոսել է Էրդողանը վերջերս ասել է, որ Զանգեզուրի միջանցքի մասով միայն խնդիրը Իրանն է, Իրանը թույլ չի տալու եւ դա Էրդողանի խոսք է։ Եվ մյուս կողմերը պետք է ավելի մեծ ճնշումներ գործադրեն, այսինքն եթե ոչ ռազմական չեն ուզում հարցը լուծվի, պետք է պատժամիջոցներ, լուրջ պատժամիջոցներ կիրառեն Ադրբեջանի դեմ եւ ճնշման, մեծ ճնշման ուղղությունով կարողանան կանխեն նման ռազմական սադրանքները։ Կարող ենք ասել, որ Իրանը այս անգամ ավելի կտրուկ է տրամադրված այս հարցում։ Ավելի կտրուկ է, ինչքան գործողություններ եւ պատրաստի հնարավորությունները մեծանում է, Իրանը ավելի լուրջ է տրամադրվում եւ կախված է մյուս կողմից, եթե իրենք փորձ են գործողություն անեն, իրենք է Իրանը կանի ինչ-որ պետք է անի, ինչ-որ արցախից պատերազմից հետո միշտ հայտարարել է և միշտ նույն ուղղությունով մնացել է և իր հստակ քաղաքությունը ինքը թույլ չի տալու որևէ սահմանների գեոպոլիտիկ փոփոխություն, ինքը թույլ չի տալիս Իրան և Հայաստանի սահմանները փակեն։ Դա պետք է տեսնենք այդ մյուս կողմը, ինչ հետ է քաշի զորք է, թե մյուս իրենց հետևով հակնված ուժերը կփորձեն օգտագործել Ադրբեջանին, որպեսզի Իրանի ներքաշեն պատերազմի մեջ։ Իսկ ընդհանրապես հեռախոսազրույցների նաև հանդիպումների ընթացքում կարծում եմ զգուշացումներ արած կլինեն, չէ՞, իրանցի պաշտոնյաները ադրբեջանական կողմին։ Այսինքն դրանք բավարար չեն իրենց համար։ Այդքան որ քանի անգամ փորձ է արել Ադրբեջան, որ գործողություններ անի, հարմար ժամանակ է գտել եւ փորձել է և Իրանը կանխել է իր մասեջներով, իր զորավարժություններով և համ Թուրքիայի նախագահ, համ Ալիևը դժգոհել է Իրանի այդ գործողություններից, որ թույլ չի տալիս Զանգեզուրի միջանցքը իրեն իրագործեն, բայց ամեն դեպքում այդ անգամ էլ ասեցի ոչ չհասկացված լուրերով կա, որ Իրանը դիպլոմատական խողովակներով զգուշացել է Բաքուին և հիմա էլ զորքերի շարժը սահմանների մոտ վկայում է, որ իրեն պիտի հաշվի առնեն Իրանի լուրջ դրամատուրգիայությունը։ Եվ ձեր կարծիքով ինչու է Ադրբեջանը շտապում։ Ինչով է պայմանավորված։ Ալիևը գիտենք, որ մի կողմից բանակցություններին է մասնակցում, իբր թե խաղաղության գնալու ճանապարհով, բայց մյուս կողմից էլ այսպես է պատասխանում։ Ինչու է շտապում։ Իրականում Ալիևը խաղաղություն չի ուզում։ Խաղաղությունի վրա խաղում է, որ կարողանա հակնված նպատակները իրագործի։ Դե մենք գիտենք Արցախից պատերազմից հետո Հայաստանը ամենաթույլ իրավիճակում է, ինքը փորձում է մինչև Հայաստանը ոդի չի գայնել համ տնտեսական, համ ռազմական մակարդակով, ինքը կարողանան վերջնական Հայաստանը շատ թույլ երկիր սարքեն եւ երկիր պահեն և ինչքան կարողանան ստանան Հայաստանից, ինչքան կարողանան փոքր տարածքներ են և այլ բաներ կարողանան ստանան Հայաստանից։ Խնդիրը ռազմական բալանսը տարածաշրջանում փոխվել է իօքուտ Ադրբեջան և Հայաստանը շատ թույլ վիճակում է և ուզում են մաքսիմում օգտվեն իրավիճակից, դրա համար էլ շտապում են, մինչև շատ բարի լավ պայմաններ ունեն իրենք և համ միջազգային հանրությունը մեծ ճնշում չունի իրենց վրա և իրենք լավ պայմաններ ունեն, իրենք փորձում են ստանան ինչ կարողանան ստանան։ Եվ եւս մեկ հարց պարոն Հոսեյնի, նման տեսակետ կա, որ Հայաստանը այս տարածաշրջանում այն եզակի երկիրն է համարվում, որտեղ Արևմուտքի եւ Իրանի շահերը համընկնում են։ Ձեր կարծիքով արդյոք Հայաստանը կարող է միջնորդ երկիր հանդիսանալ, դառնալ ԱՄՆ-ի եւ Իրանի միջև հարաբերությունները կարգավորելու առումով։ Դե կարող է, բայց Իրանո արևմուտքը լուրջ խնդիրներ ունեն, բայց հիմա փորձում են վերջերս փորձում են էլի այդ միջուկային զենքի, միջուկային զրահագիրի մասին նորից համաձայնություն կան, ինչքան եթե այդ համաձայնությունը լինի, շատ հարցերը կլուծվի Իրանի եւ արևմուտքի հետ միջև։ Բայց Հայաստանը չեմ կարծում կարողանա այդ մակարդակի լինի, որ կարողանա այդ երկու ուժերի միջև մեծ դեր խաղա, բայց այդ որոշ շահերը համընկնում են, այո, այդպես է, որոշ շահերը չի բանանում, ինչև այդ խորը ճգնաժամ կա եւ խորը հակասություններ կան Իրան եւ արևմուտքի հետ մենք տեսնում ենք որ Իրանը նախընտրում է արևելքի հետ համագործակցել ավելի դա միշտ Իրանը փորձել է արևմուտքի հետ հարաբերությունները նորմալ մակարդակի բերի ինքը ստորագրել է եւ իրագործել է միջուկային զրահագիրի վերաբերյալ պայմանները բայց մենք տեսանք որ Թրամփի ժամանակ միակողմանից այդ պայմանագիրը խզվեց եւ Իրանը անվստահեցունի մտնոլորտ կա Իրանի եւ արևմուտքի միջեւ եւ բայց ամեն դեպքում երկու կողմը շատ հստակ ուզում են այդ քննիները եւ հակասությունները հաղթահարել եւ կարողանան նորմալ համագործակցել։ Պարոն Հոսեյնի, ես որ ասում եի Հայաստանը միջնորդ դեր ստանձնի, դե բնականաբար ոչ այս իշխանություններով, որը այժմ Հայաստանը ունի, որը հիմա մեր շահերը չի կարող ներկայացնել ու մնաց այլ երկրների ու գերտերությունների միջև հարաբերություններ կարգավորի։ Ես նկատի ունեի, երբ որ մենք ձևավորենք նոր իշխանություններ, նոր ազգային իշխանություն, հավանաբար Հայաստանի կշիռը կփոխվի ընդհանուր աշխարհում եւ մենք ավելի վստահոր ենք կգնանք առաջ, իսկ շահերի առումով այո տարածաշրջանում գոնե այստեղ ԱՄՆ-ի եւ Իրանի շահերը կարծում եմ համընկնում են միջանցքի մասով հյուսիս-հարավ ճանապարհը նկատի ունեմ։ Տեսեք կապ չունի որ Հայաստանը փոքր երկիր է եւ պոտենցիալը դենս մեծ երկիների միջև մեծ ուժերի միջև դեր խաղալը մի քիչ դժվար է երևում, բայց մենք տեսնում ենք հենց դարիներ Օմանը կամ Կատարը միջնորդ են խաղացել Իրանի եւ արևմուտքի մեջ եւ ինչու՞ չէ Հայաստանը կարողանա եթե ճիշտ դիրքավորվի ինքը կարողանա երկու ուժերի միջև դեր խաղա եթե Օմանին հաջողվում է Օմանը փոքր երկիր է եթե Օմանին հաջողվում է եթե Կատարը հաջողվում է ուրեմն կստացվի Հայաստանը կարողանա միջնորդ խաղա Շնորհակալ եմ ձեզ պարոն Հոսեյնի այս հարցազրույցի համար Նույնպես շնորհակալ եմ Այսքանը հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ զրուցեցի հեռավարտեսակապի միջոցով իրանցի փորձագետ Փույա Հոսեյնի հետ։ Այսքանով ավարտում ենք եթերը, ցտեսություն կհանդիպենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։